Նույն սիրիալներում, չէ՞, աննախորդ սիրիալս ծաղիկներ ձանտակ իմ լավագույն դերն է եղել այդ Լուիզի դերը, որը հետո հետագա Մանահիտը Մխիթարյան անընդհատ փորձում էր արդարացնել, բայց քանի որ ինքը իր երեխային թողել գնացել է, ինչ ուզում ես արա, չեն սիրելու, չեն ընկալելու։ Սկզբում լավ խաղացել ես, հաշատ լավ խաղացի, հետո ոչ մեկին չի հետաքրքրում, ինչու է այդ կինը խմում, խմումը վատա, վերջ ինքը ուրեմն անբարոյական է, երեխային թողել է, խմումը չի, այսինքն չեն խորանում։ Այդ մակերես դրամը սիրում են միստիկան, բայց միստիկան էլ ինքը շատ հստակ, էլ եմ ասում, 16-րդ դարում նա այդ ամեն ինչը եղել է գիտություն, մենք այդ ամեն ինչը դուք օգտագործում եք խորանալ բառը, ինձ թվում է մարդիկ հակառակը շատ են խորանում, նույնիսկ այնքան, որ մնում են այնտեղ պարզապես, մարդիկ ամեն օր ապրում են դրանով, հորոսկոպ կարդալով, առանց խորանալու։ Ինքը եթե խորանա, ինքը կհասկանա, որ գարասկոպը էտ ինչի, որ ես առյուծ եմ, ուրեմն ինչոր գիտածը բոլորի համար։ Ելենա, ինձ թվում է դուք տարբեր տեղեր եք խորանում, և դրա համար չեք կարողանում իրար հասկանալ։